ki դեմ պատկանելու համար մեկ այլ ընտրակաշարք առաջարկելը, դա ուղղակի քրոնային հետապնդելի առարկ է, եւ չեմ կարծում, որ դա ճիշտ է, չեմ հիսում այդ կարծիքը, եւ ընդհանուր առմամբ դա դատապարտում եմ, որովհետեւ մեր համայն գումարները իրենց նպատակայնությամբ պետք է ծախսվեն, եւ մենք պետք է իրականացնենք երկարաժամկետ ծրագիր, որի ներքո մարդիկ կարիք չունենան ընդհանրապես այդ 15,000 դրամի, իսկ կարիքավորներին առանց այն է, մենք ունենք հատուկ բյուջեներ, որոնց միջոցով մենք տրամադրում ենք։ Հետևաբար ի՞նչ է տեղ ունենում, ասում են, որ մենք կգանք իշխանության, մենք ձեզ կառաջարկենք ընտրակաշարք, դա իհարկե սխալ է եւ անթույլատրելի, ես դա չեմ հիշում եւ նույնիսկ դատապարտում եմ։